Բարև հարգելի գործընկերներ, հոդված 3 ակումբը սկսում է քննարկում, որը նվիրված է արդեն աղմուկ հանած օրենսդրական փոփոխությունների, որը կատարվել է ԶԼՄ-ների մասին օրենքում եւ դրա հեղինակները կառավարող Իմ քայլը խմբակցության 5 պատգամավորներ են։ Վերնագրել ենք մեր քննարկումը հետևյալ կերպ՝ խնդրահարույց փոփոխություններ ԶԼՄ օրենքներում, ինչպես է կարգավորվելու ԶԼՄ-ների աղբյուրների անանունության իրավունքը եւ իհարկե այն աղմուկ բարձրացած մասը վերաբերում է չնույնականացվող տեղեկատվական աղբյուրներին հղում անելու արգելքին եւ որը որ շատ ԶԼՄ-ներ կամ փորձագետներ համարում են անտեղին եւ խնդրահարույց։ Հիմա կփորձենք մեր քննարկման ընթացքում հասկանալ, թե որքանով է այդ փոփոխությունները խնդրահարույց եւ շատ կարեւոր է, որ մեր այս քննարկմանը մասնակցում են նաեւ համահեղինակներից մեկը Արթուր Հովհաննիսյանը այս օրենսդրական փոփոխությունների եւ այսպես մեր քննարկման բանախոսներն են Արթուր Հովհաննիսյան, ԱԺ Իմ քայլը խմբակցության պատգամավոր, օրինագծի համահեղինակ, Բորիս Նավասարդյան, Երևանի մամուլի ակումբի նախագահ, Արտակ Զեյնալյան, Արդարադատության նախկին նախարար, իրավապաշտպան, որը որ տարիներ շարունակ հենց հեղինակային այս իրավունքների կամ անանուն աղբյուրների բացահայտման հետ կապված գործեր է ունեցել բազմաթիվ անգամ եւ բավական փորձ ունի այս ոլորտում եւ մեզ քիչ հետո կմիանա նաեւ Աշոտ Մելիքյանը, Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ մեր քննարկմանը միանալու համար։ Պարոն Հովհաննիսյան, ես խնդրեմ ձեզ ներկայացնել այն շարժառիթները, որից ելնելով հենց կատարել եք այս օրենսդրական փոփոխությունները հատկապես այս մասով, անանուն չնույնականացվող անանուն աղբյուրներին հղում անելու արգելքի մասով, խոսքը իհարկե առավել շատ, այսպես ասած, անանուն եւ չնույնականացնող, չգիտեմ, ասում են Facebook-յան էջերի, Telegram ալիքների մասին է եւ շատ հաճախ դա նույնականացնում է մի քանի Telegram ալիքների հետ, ասել մեղադրելով ձեզ կամ քննադատելով ձեզ, նկատի ունեմ իշխող կառավարող ուժին, որ փորձում են այդ դաշտը եւս հնարավորինս վերահսկելի դարձնել։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Շնորհակալություն, բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ նախ այս քննարկումը կազմակերպելու համար, բայց մինչ անդրադառնալը նախագծին, ես անհամաձայնություն ունեմ սկզբի համար ձեր քննարկման վերնագրի հետ, որովհետև վերնագրում նշում եք ԶԼՄ-ների աղբյուրների անանունության իրավունքը։ Ես ուզում եմ այս շփոթը վերացնենք մամուլի մի շարք ներկայացուցիչներ, մի շարք գործիչներ հանրային հենց այսպես են մեկնաբանում օրենքը։ Այս օրենքը աղբյուրների անանունության իրավունքի հետ որևէ կապ չունի։ Այսինքն մենք որևէ կերպ չենք սահմանափակում եւ որևէ տառ անգամ չի փոխվել օրինակ զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքի տեղեկատվության աղբյուրների պաշտպանության հոդվածում, ինչը արդեն իսկ ենթադրում է, որ մենք աղբյուրների անանունության եւ լրագրողների իրավունքներին որպես այդպեսին որևէ կերպ չենք անդրադառնում։ Հիմա գալով բուն նախագծին, մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք մենք նախ եկեք ֆիքսենք խնդիրը։ Այսօր մի շարք տարբեր սոցիալական հարթակներում, տարբեր հավելվածներում, նույն ձեր նշած Telegram-յան էջեր, Facebook-յան ալիքներ դառնում են գովազդվում են իրական լրատվական միջոցների կողմից, այսինքն հղում անելու միջոցով, ակտիվ լինք տեղադրելու միջոցով այդ ալիքների կամ նրանց անունը շոշափելու միջոցով բոլոր լրատվականները տարածում են ինչ որ աղբյուրների տեղեկատվություն, անկախ նրանից այդ տեղեկատվությունը ճիշտ է թե սխալ։ Հիմա մենք չենք անդրադառնում բովանդակությանը, ես ուզում եմ հիմա մենք անդրադառնանք առանձին աղբյուրներին, որոնք մենք չգիտենք որտեղ են բացված, մենք չգիտենք ինչ նպատակով են բացված եւ ում կողմից են կառավարվում եւ մեր իրականությունում ստացվում է հետեւյալ պատկերը, որ իրական լրատվամիջոցները, լրատվական գործունեություն իրականացնողները տարածում են աղբյուրներ, գովազդում են փաստացի աղբյուրներ, որոնց կառավարման, ստեղծման եւ նպատակների մասին որևէ մեկս ոչինչ չգիտենք։ Եվ փաստացի այդ աղբյուրները դառնում են ավելի հայտնի եւ ավելի լեգիտիմ լրատվական աղբյուրներ տեղեկատվություն սպառողների համար, քան բուն լրատվամիջոցները։ Օրինակ, մի ամբողջ խմբագրակազմ 30 հոգի պայմանական խմբագրակազմ ունեցող լրատվական կազմակերպությունը
գեներացնում է տեղեկատվություն, հարցազրույցներ եւ այլն, եւ դրան զուգահեռ ինչ որ մի Telegram-յան ալիք, որ ելի եմ կրկնում, մենք չգիտենք որտեղից է կառավարվում եւ որտեղ է բացված, սկսում է տարածել մի տեղեկատվություն, հետաքրքիր, սենսացիոն, սուտ, ճիշտ, կապ չունի։ Եվ չանելով որևէ աշխատանք, ավելի լեգիտիմ տեղեկատվության եւ ավելի հայտնի տեղեկատվության աղբյուր է դառնում հենց իրական լրատվամիջոցների շնորհիվ, քան իրական լրատվամիջոցներն են։ Սա այն մասին, որ մենք այսպիսով լրագրողների իրավունքներն են ոտնահարվում, ոչ, հենց այս իմաստով մենք պաշտպանում ենք լրագրողներին, տարանջատելով իրական լրագրողներին, բարեխիղճ լրագրողներին, տեղեկատվության աղբյուրներից, որոնք լրատվական աղբյուրներ որպես այդպեսին չեն էլ կարող կոչվել, որովհետև որևէ կերպ չեն համապատասխանում զանգվածային լրատվության մասին օրենքին։ Մյուս մասը, մենք այս աղբյուրների տարածման մեջ շատ լուրջ ռիսկեր ենք տեսնում վերաբերող ազգային անվտանգությանը, որովհետև շատ հնարավոր է եւ մենք ունեցել ենք նաեւ նմանատիպ օրինակներ, երբ այդ աղբյուրները բացվել են հակառակորդ օրինակ երկրի կողմից եւ տարածվել է ինֆորմացիա երկրում անկայունություն, վախի մթնոլորտ ստեղծելու եւ այլ մի շարք վատ նպատակներով։ Եվ փաստացի, երբ լրատվամիջոցները իրենց գործունեության հետևանքով շնորհիվ հղում անելու, դրանց անունը անընդհատ գովազդելու շնորհիվ մեծացնում, փչում են այս Telegram-յան ալիքները, մարդկանց համար դրանք արդեն որպես առանձին աղբյուր սկսում են աշխատել առանց լրատվամիջոցների եւ նրանք արդեն լրատվամիջոցներին չեն էլ նայում։ Եվ շատ հանգիստ այլ պետություններից հնարավոր են մի շարք տեղեկատվություններ հայտնվեն հայկական տեղեկատվական հարթակներում, որոնք մի շարք խնդիրներ կարող են առաջացնել հենց ազգային անվտանգության առումով։ Այսինքն, այս տեղեկատվական աղբյուրները շատ հանգիստ կարող են արտաքին ուժերի համար լծակ հանդիսանալ երկրում տարբեր տեսակի խժդժություններ, խնդիրներ ստեղծելու համար։ Մենք ասում ենք, հարգելի լրագրողներ, սիրելի ընկերներ, խոսքի ազատության սիրելի ջատագովներ, եկեք սահմանենք այս նոր երևույթը, որովհետև 2 տարի առաջ, 3 տարի առաջ, եթե մենք խոսենք սրա մասին, ես համաձայն կլինեի բոլոր այն քննադատությունների հետ, որոնք կան այսօր, բայց հիմա մենք ունենք մի իրականություն, երբ օրվա մեջ անասելի թվով նմանատիպ աղբյուրներ կարող են բացվել եւ լրատվականները կարող են ելի նույն տրամաբանությամբ իրանց գովազդել եւ այդպիսով ստեղծել մեծ ռիսկ երկրում անվերահսկելի դեպ պայմանավորված արդեն տեղեկատվական տեխնոլոգիաների տված հնարավորություններով եւ ռիսկեր առաջանան ազգային անվտանգության համար։ Եվ դրա համար մենք սահմանել ենք անանուն աղբյուր հասկացությունը ԶԼՄ օրենքում եւ ձևակերպել ենք հետեւյալ կերպ. համացանցում գրանցված domain hosting ունեցող կայք կամ համացանցային կայքի օգտահաշիվ կամ համացանցային կայքի ալիք, որի տնօրինողի նույնականացման տվյալները թաքցված են ընթերցողից։ Ես մի կետում կարող եմ արձանագրում անել, որ միգուցե անանուն աղբյուր հասկացությունն է որոշակի շփոթ առաջացրել եւ քանի որ դեռ քննարկման փուլում է, միգուցե մենք վերադառնանք եւ անադառնանք այս տերմինին եւ փոխենք ուղղակի այս անունը մարդկանց ենթագիտակցությունում շփոթ չառաջացնելու համար։ Եվ այդպիսով լուծենք հարցը, բայց մյուս կողմից ես ուզում եմ նաեւ մի այլ օրինակ էլ բերել։ Օրինակ, երբ չկային Telegram-յան ալիքներ, սիրելի գործընկերներ։ Չկային, մենք հիշում ենք, օրինակ 2 տարի առաջ նման ծավալի, նման խնդրեմ չկար մեր երկրում առնվազն։ Լրատվամիջոցներն ինչպես էին աշխատում։ Վերցնում էին տեղեկատվությունը ամենատարբեր աղբյուրներից, ինչ որ մեկի պատմածից, համացանցում ինչ որ մեկի գրածից եւ գրում էին մեր տեղեկությունների համաձայն, համացանցում տարածված տեղեկությունների համաձայն, ընդհանրապես չգովազդելով որևէ աղբյուր, որի ծագումնաբանության մասին որևէ մեկը պատկերացում չունի բացի այդ ալիքը ստեղծողից։ Եվ հիմա մենք ասում ենք, եկեք հետ վերադառնանք, եկեք փակենք այս խնդիրը, որը որ հենց նոր է առաջացել տեղեկատվական տեխնոլոգիաների հնարավորությունների տված հնարավորությունների հետևանքով, եկեք փակենք այս դուռը, այս ճանապարհը, որի միջոցով արտաքին ուժերի անգամ միջոցով հնարավոր են երկիր ներթափանցի այնպիսի տեղեկատվություն, որը ռիսկեր առաջացնի։ Եկեք փակենք այս դուռը եւ վերադառնանք մեր նախկին գործելավոճին։ Պարոն Հովհաննիսյան, ներողություն եմ խնդրում, մեկ ճշտում, ձեզ համար խնդիր է բովանդակությունը, որը որ լրատվամիջոցը կվերցնի եւ կտարածի, թեկուզ նույն չնույնականացվող աղբյուրից, հա, թեկուզ խնդրահարույց տեղեկատվությունը, թե ձեզ համար խնդիր է, որ կգովազդվի այդ աղբյուրը։ Շնորհակալ եմ։
Մեզ համար բովանդակությունն իր հերթին առանձին խնդիր է, որը որ պետք է առանձին օրենսդրական կարգավորումներով գնալ բովանդակության հետևից։ Եթե այդ բովանդակության մեջ կա որևէ անօրինական տար, մենք խոսում ենք աղբյուրների մասին, որոնց չի կարելի գովազդել, որովհետև մենք չգիտենք ինչ ենք գովազդում։ Եթե մենք գնայինք, օրինակ նաև խոսք է գնում ինչ-որ քաղաքական նպատակների մասին, խոսք է գնում լրացնելու մասին, ես ուզում եմ հասկանամ մենք ում ենք լրացնում, երբ որ որևէ կերպ չենք արգելում, օրինակ վերցնել այդ աղբյուրների տեղեկատվությունը եւ ինչպես որ ելի եմ կրկնում, նախկինում արվում էր այդ նույն տեղեկատվությունը հրապարակել լրատվական կայքերում, կատարելով մասնագիտական նաև լրագրողների մասնագիտական առաջնային պարտականությունը տեղեկատվության ստուգման։ Մենք սրա մասին ենք խոսում։ Մենք որևէ կերպ չենք սահմանափակում տեղեկատվությունները, որևէ կերպ չէ, կներեք, մի հատ ավարտեմ։ Որևէ կերպ չենք սահմանափակում տեղեկատվության տարածման իրավունքը։ Որևէ կերպ չենք սահմանափակում։ Վերցրեք տեղեկատվությունը տարածեք։ Շնորհակալ եմ պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ ներկայացնելու համար այն փոփոխությունները, որ դուք իրականացրել եք։ Միայն ուղղակի ասեմ, որ մենք ձևակերպելիս խնդիրը թեման մենք ի նկատի չունեինք էլ, որ դա փոփոխվում է անանունության, ուրեմն իրավունքի հետ կապված փոփոխություններ են տեղ ունենում, այլ մենք ուղղակի նշել ենք ինչպես է կարգավորվելու այս հարցի ձևով է նշված, որպեսզի նաև հասկանանք ինչպես է կարգավորվելու, այսինքն մենք ի սկզբանե ինչ-որ խնդիր չենք ձևակերպել եւ դրել այնտեղ։ Շնորհակալ եմ ձեր կարծիքի համար։ Պարոն Նավասարյան, խնդիր տեսնում եք այս փոփոխությունների մեջ։ Պարոն Հովհաննիսյանի նշած ներկայացած բացատրությունները ձեզ համար որպես ոլորտի փորձագետ համոզիչ են, այսինքն խնդիրներ չեն հարուցի խոսքի ազատության հետ կապված, խնդրեմ։ Բարև ձեզ։ Երեք կարծում եմ ամբողջ օրվա ընթացքում սա հիմնական թեմաներից են քննարկվող լրատվամիջոցներով եւ արդեն բազմաթիվ կարծիքներ հնչել են, այդ թվում նաեւ իմ կողմից։ Ես տեսել եմ օրինագծի մեջ բավականին լուրջ իրավական խնդիրներ, սակայն Արտակ Զեյնալյանի ներկայությունը երևի թույլ չի տալիս, որպեսզի ես իրավական հարցերին անդրադառնամ, պարոն Զեյնալյանը դա կմեկնաբանի։ Ես ուզում եմ անմիջապես արձագանքել զուտ շուկայի հետ կապված պարոն Հովհաննիսյանի հիմնավորումները։ Ես չեմ կարծում ընդհանրապես, որ օրենսդիրը պիտի մտածի ավանդական կամ պրոֆեսիոնալ լրատվամիջոցների համբավի մասին։ Դա առաջին հերթին իրենց խնդիրն է։ Եվ եթե ասենք այդ անհայտ կամ չնույնականացվող տեղեկատվության աղբյուրները հանդիսանում են մրցակից լրատվամիջոցների համար, այդ լրատվամիջոցները իրենք կարող են որոշել ինչպես են այդ մրցակցի հետ պայքարի մեջ մտնում եւ հաղթում, պահպանելով իրենց լսարանը։ Այսինքն եթե իրենց ձեռք չի տալիս, որպեսզի իրենք գովազդեն այդ աղբյուրներին, նրանք պիտի ձևը գտնեն այդ մրցակցությունից պաշտպանվելու եւ իրենց համբավը լսարանի առջև նույնպես պահպանելու։ Եվ դրա համար կան բազմաթիվ միջոցներ։ Եվ ամեն դեպքում կարծում եմ, եթե մենք խոսենք սպառողի շահերից, ապա ես կգերադասեի, որպեսզի սպառողը տեսներ այդ տարբեր չնույնականացնող աղբյուրների տեղեկությունների տարածումը ֆիլտրված պրոֆեսիոնալ լրատվամիջոցների շնորհիվ, այլ ոչ թե ունենալով բոլոր հնարավորությունները գնալ անմիջապես եւ օգտվել այդ ասենք Telegram ալիքներից, ինչը կկատարվի միանշանակ, եթե սահմանափակվի իրենց վրա հղումը ավանդական լրատվամիջոցների կողմից, իսկ որ որևէ խնդիր չունեն մարդիկ գնալ եւ անմիջապես գրանցվել Telegram-ում եւ ստանալ այդ բոլոր տեղեկությունները, նրանք կստանան։ Այսինքն տեղեկությունների բովանդակության վերաբերյալ մենք որևէ հարց չենք լուծում, գովազդման առումով նույնպես կարծում եմ որևէ հարց չենք լուծում, որտեվ արդեն այդքան են տարածվել, եթե խոսքը գնում է առաջին հերթին Telegram ալիքների մասին կամ ընդհանրապես սոցիալական ցանցերին, նրանք արդեն այնքան են գովազդված, որ որևէ առանձին վերցրած ավանդական լրատվամիջոցի կողմից նրանց հիշատակելը հաստատ այդ գովազդման վրա որևէ ազդեցություն չի գտնում։
Եվ եթե մանավանդ այդ տեղեկությունները այդ չնույնականացվող ալիքների չֆիլտրվեն եւ չներկայացվեն պրոֆեսիոնալ եւ շատ ավելի պատասխանատու լրատվամիջոցների եւ լրագրողների կողմից, ապա նորից եմ կրկնում, մարդիկ կօգտվեն անմիջապես առանց միջնորդի այդ աղբյուրների տեղեկությունների։ Պես որ ես չեմ տեսնում, որ մենք որևէ հարց այստեղ լուծում ենք, իսկ որ ստեղծում ենք բազմաթիվ իրավական կոլիզիաներ, դա ինձ համար ակնհայտ է, բայց երևի հնարավորությունը տանք պարոն Զեյնալյանին արտահայտվել, եթե համարեն, որ ինչ-որ բան կարող եմ լրացնել, դա կանեմ անպայման, մանավանդ, որ երեկ մի քանի հարցազրույցներում արդեն անդրադարձել եմ այդ խնդիրներին։ Շնորհակալ եմ պարոն Նավասարդյան, սկզբից պարոն Մելիքյանին ես կխնդրեի խոսել իրավական մասով, հետո ամբողջությամբ պարոն Զեյնալյանին տանք խոսքը, որպեսզի նա ասի խնդիրների, գուցե նաև այդ խնդիրների բացակայության մասին։ Խնդրեմ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ, կներեք, որ մի քիչ ուշացա, ցաման հետ էր կապված։ Ես երեք ամբողջ օրը մեկնաբանություններ եմ տվել տարբեր լրատվամիջոցներին եւ երևի թե նույնիսկ իմաստ ուներ հայտարարությամբ հանդես գալ, բայց քանի որ այնքան շատ էին այդ մեկնաբանություններն ու հարցազրույցները, արդեն իմաստն կորավ, քանի որ մենք տեսանք, որ լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում է այս ամենը հայտնվել եւ նույնիսկ մարդիկ, ովքեր որ ուղիղ կապ չունեն լրատվամիջոցների գործունեության հետ, նույնպես հետաքրքրված էին եւ մտահոգված։ Ես ասեմ, որ ինձ թվում է այս նոր իրավիճակը որոշակի խուճապ է առաջացրել մեր պատգամավորների շրջանում եւ իրենք որոշել են ուղղակի այսպես արգելքների միջոցով հարցերը լուծել, մինչդեռ սա շատ ավելի երկարատև եւ խոր քննարկումների անհրաժեշտություն ուներ, որպեսզի տեսնեինք, թե ինչպես կարելի է այս հարցը լուծել, բայց այն ինչ որ առաջարկում է իհարկե անընդունելի է եւ խոսքի ազատության տեսանկյունից եւ այն մտադրությունը, որ չարաշահումները սրանով կարելի է ուրեմն արմատախիլ անել, ամենևին էլ այդպես չի, նախ բարիսն էլ ասեց, թե ինչպես կարելի է շրջանցել, բայց ամենակարևորը, որ այստեղ մենք, ինչպես ես երեք շատ տեղերում ասեցի, հոնքը ուղղելու փոխարեն աչք ենք տալիս հանում եւ փաստորեն վերստում ենք եւ լրատվամիջոցների գործունեության մենք միջամտում, սահմանափակում ենք նրանց աղբյուրներից օգտվելու հնարավորությունը եւ չենք կարողանում լայվ լսարանին զերծ պահել անցանկալի, այսպես ասած, տեղեկատվությունից։ Եվ ազգային անվտանգության վրա հղում կատարելը դա հին բոլոր իշխանությունների հիվանդություններ եւ բոլորը ասում էին, որ այլ մեր ազգային անվտանգության խնդիրը լուծելու համար, չգիտեմ, այնտեղ Ղարաբաղյան հիմնախնդիրը մեզ ստիպում է այսպիսի սահմանափակումներ անել եւ այլն, եւ մեծ հաշվով իհարկե սա ընդհանրապես քողարկում է այն անիմաստ համենայն դեպս այսպես ձևակերպեմ փոփոխությունը, որը որ կա։ Եվ բացի այդ, ես ուզում եմ հղում կատարել գործող զանգվածային լրատվության մասին օրենքին եւ ասել, որ այնտեղ շատ հստակ պաշտպանության տակ է առնված անանուն ուրեմն աղբյուրը եւ լրագրողը կարող է չբացահայտել իր աղբյուրը, որևէ մեկը չի կարող դա պարտադել, բացի դատարանից, այլ ծանր եւ հատկապես ծանր հանցագործություններ ուրեմն բացահայտելու առումով եւ այդ դեպքում դուք բոլորը գիտեք երևի այդ դրույթը, այդ դեպքում նաև լրագրողը կարող է պահանջել դրամփակ դատական նիստ անցկացնել։ Հիմա այդ գործող օրենքով պաշտպանվում է փաստորեն անանուն կամ անհայտ աղբյուրը, իսկ դուք վերցնում եք, ասում եք, եկեք առհասարակ թույլ չտանք օգտվել անանուն կամ անհայտ ոչ իդենտիֆիկացված աղբյուրներից։ Դա ուղղակի կրկնում եմ ոչ մի խնդիր չի լուծում, բայց դեմ է եւ միջազգային նորմերին եւ մեր օրենսդրությանը։ Ես մի կարևոր հարց եմ ուզում տալ։ Դուք եթե այդքան
համոզված եք, որ ճիշտ քայլ եք արել, այդ դեպքում իմաստ ունի այդ օրինագիծը մի հատ ուղարկել փորձաքննության, օրինակ Եվրոպայի խորհուրդ, ուղարկեք մի հատ խորհրդակցեք, ասեք գործընկերներ, մենք sense այս իրավիճակը շտկելու համար այսպիսի փոփոխություն ենք ուզում անենք, ձեր հիմնավորումներն էլ ուղարկեք, կտեսնեք, թե ինչ հիմնավորված պատասխան կստանաք։ Եթե այլ հարց կա, Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, պարոն Զեյնալյան, իրավական մասով կխնդրենք ձեր մեկնաբանությունը, արդյոք այստեղ իրավական իմաստով խնդիրներ եք տեսնում, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ինչպես քննարկման մասնակիցներ, այնպես էլ խնդիրներ։ Նախ ես ուզում արձանագրել, որ այս կարգավորումը զանգվածային լրատվության մասին օրենքի 5-րդ հոդվածին չի վերաբերվում, ես ինչպես հասկացա։ 2015 թվականին հրապարակ օրաթերթի դիմումի հիման վրա, որ ներկայացնում ենք, Սահմանադրական դատարանը անդրադարձավ 5-րդ հոդվածի սահմանադրականությանը, նաև քրեական դատավարության օրենսգրքի որոշ հոդվածների սահմանադրականությանը եւ բացահայտեց դրանց սահմանադրական բովանդակություն, թե ինչպես պետք է դրանք ընկալվեն։ Եվ նաև ուզում արձանագրել, որ պետությունը, որտեղի եւ օրենսդիր իշխանությունները չեն կատարել սահմանադրական դատարանի որոշումը եւ փոփոխություններ չեն կատարել վիճարկվող օրենքների խնդրու առարկա հոդվածներում։ Այն որ օրենսդիրը ազատ է կարգավորել իր հարաբերությունները եւ դա իշխանության մեջ ունի, դա միանշանակ է եւ օրենսդիրը կարող է կարգավորել դրանք։ Խնդիրը հետևյալի մեջ է։ Ժամանակակից աշխարհում տեխնոլոգիաների զարգացման հետ միասին եւ խմբերի խմբավորումների կամ պետությունների շահերի մեջ օգտագործվում է նաեւ մի շարք իրավունքների եւ ազատությունների տրված հնարավորությունները այլ իրավունքներ եւ ազատություններ սահմանափակելու համար։ Պետք է սա նկատի ունենալ, որ երբեմն այն բացառությունները, որոնք նախատեսված են ընդհանուր կանոնից, օգտագործվում են եւ դրանք դառնում են կանոն եւ կանոնը դառնում է բացառություն։ Սա պետք է նկատի ունենալ եւ գիտակցել նաեւ մամուլի ազատության իրավունքի այս տեղն ու դեր ընդհանրապես իրավունքների դաշտը, որտեղ է գտնվում մամուլի ազատությունը եւ ինչ նպատակ է այն հետապնդում։ Մամուլի ազատությունը արտահայտվելու ազատության ավելի մեծ իրավունքի միջոց է, հնարավորություն եւ մամուլի իր գործունեությունը իրականացնելու արդյունքում ստացած միջոցները վաստակը եւս միջոց է, որպեսզի մամուլը կարողանա գոյատևել։ Բայց պետք է նաեւ ընդունենք, որ միջոցից շատ հաճախ այն վերածվել է նպատակի։ Եվ պետք է սա այս ամենը հաշվի առնելով օրենսդիրը կարգավորումներ կատարի պաշտպանելու համար մեր տեղեկատվությունը, մեր իրական տեղեկատվությունը։ Այն տեղեկատվությունը, որը մեզ նույնականացնում է, այն տեղեկատվությունը, որ մեր արժեքային համակարգն է։ Տեսեք, այս պահին մենք միասին չենք, նույն սենյակում չենք նստած, ինչու՞, որովհետև պաշտպանվում ենք տեղեկատվությունից, պաշտպանվում ենք վիրուսից։ Այդ վիրուսը տեղեկատվությունը, որը նաև թափանցում է մեր բջիջի ինֆորմացիան, մեր բջիջի ծրագիրը քանդելու նպատակով։ Մենք պաշտպանվում ենք այդ տեղեկատվությունից հիմա։ Մեր յուրաքանչյուրի համակարգիչը ունի տեղեկատվությունից պաշտպանության համակարգ։ Դա լեգիտիմ իրավունք է։ Սա պետք է նկատի ունենալ եւ օրենսդրական տեխնիկայի կանոններն օգտագործելով հանրության դեպքում նաև կարգավորել։ Ես չեմ ասում իմ վերաբերմունքը այս օրենքի նկատմամբ, գնահատական չեմ տալիս քաղաքական մեծամասնությանը եւ իշխանությանը։ Ես ընդհանրապես ասում եմ որպես փորձագետ իմ իրավական դիրքորոշումը դրա վերաբերյալ։ Այո, օրենսդրական տեխնիկայի կանոնի տեսակետից որոշ խնդիրներ տեսնում եմ այնտեղ։ Եվ լավ կլինի, որպեսզի դա հանրային քննարկման դրվի օրենքով սահմանված կարգով եւ նաեւ վատ չէ լինի, եթե ուղարկվեր փորձաքննության, միջազգային փորձաքննության։ Սակայն այն խնդիրները, որոնք ես բարձրացրեցի, նաև նկատվում են միջազգային հանրության կողմից
իրավաբանների կողմից, միջազգային իրավաբանների կողմից նկատվում են այս խնդիրները։ Այո, որոշ խնդիրներ կան օրենսդրական տեխնիկայի տեսակետից, գուցե նաև քաղաքական առումով ժամանակի ընտրության տեսակետից կարող են խնդիրներ ունենալ, բայց սա օրենսդրի իրավունքների մեջ է մտնում կարգավորել այս իրավահարաբերությունները։ Կարող են կարգավորել։ Ուրիշ բան, որ այն հնարավոր է որևէ արդյունք չտալ, եւ այն ալիքները, որի մասին որ խոսում են, դրանք վիրուսի նման կարող են տարածվել եւ վարակել բոլորս։ Որոշ խնդիրները ինչի նկատի ունեք, որ ասում եք որոշ խնդիրներ, խնդրում եմ նշեք այդ խնդիրները։ Ես սկզբից ասացի, որ նույնացում է զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքի 5-րդ հոդվածի կարգավորումների հետ եւ թվում է թե այդ ոլորտում է գտնվում։ Բայց ինչպես հասկացա, օրենքի նախագծի հեղինակի նպատակը լրիվ այլ է։ Սակայն շփոթություն է առաջացնում, որպես ինչպես օրինակ ընտանեկան բռնության մասին օրենքի ձևակերպումը խնդիր առաջացրեց, ասոցիացիաներ առաջացրեց։ Շնորհակալ եմ պարոն Զեյնալյան, շնորհակալ եմ ձեր կարծիքի համար, հարգելի գործընկերներ, իհարկե պարոն Հովհաննիսյանին հիմա պետք է հարցը ուղղեմ եւ նաեւ պարոն Հովհաննիսյանը կանդրադառնա վստահ եմ հնչեցրած կարծիքներին եւ քննադատություններին, բայց պարոն Հովհաննիսյան, այդ անդրադարձի հետ միասին նաեւ խնդրում եմ պատասխանել հետեւյալ հարցին։ Մեծ հաշվով, պարոն Հովհաննիսյան, սա ժամանակին առաջ էր քաշվել նաեւ ֆեյքերի դեմ պայքարի օրինագիծ, որ չնույնականացվող աղբյուրներին են հղում անում եւ պարտավորությունը դրվում էր լրատվամիջոցի վրա։ Գուցե պետք է այդ համատեքստում դիտարկել խնդիրը եւ դա է լուծումը, դա դիտարկել որպես լուծում։ 2014-ին դա չընդունվեց, որովհետեւ վիճակը այդքան օրացական չէր։ Հիմա ակնհայտ է, որ այս ոլորտում իհարկե խնդիր կա, բայց ամեն դեպքում գուցե սա պետք է դիտարկել, հա, խնդրեմ։ Շնորհակալ եմ հնչեցված բոլոր կարծիքների համար։ Նախ արձագանքելով ձեր հարցին, ես մի շարք անհամաձայնություններ ունեի 2014 թվականի այդ նախագծի հետ եւ այս նախագիծը չեմ ուզում ընդհանրապես որևէ կերպ ասոցացվի կամ կապվի 2014 թվականի հետ, որովհետեւ ամենաառաջին կարևոր հանգամանքը այն է, որ 2014 թվականից անցել է 7 տարի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների հարթակը, խոսքի ազատության ձևը ու սահմանները բոլորովին այլ են։ Փաստը միայն արձանագրման, որ բազմաթիվ են արդեն այն աղբյուրները, որոնցով հնարավոր է օգտվել խոսքի ազատության հնարավորություններից, արդեն իսկ իրենից ենթադրում է, որ դրա հետ մեկտեղ մենք լիքը այլ խնդիրների ենք բախվում։ Հիմա ես կներեք, բայց մի քանի արձանագրում, պարոն Նավասարդյան, դուք ասում եք, որ օրենսդիրը չպետք է մտահոգվի նրա մասին, որ լրատվամիջոցների համբավի մասին չպետք է մտահոգվի։ Համամիտ եմ ձեր հետ, առաջին շահառուները իրենց համբավի, այսպես ասած, համար պետք է լինեն հենց լրագրողները ու լրատվական գործունեություն իրականացնողները։ Բայց խնդրում եմ ինձ պատասխանեք մի հարցի. ինչ անել, երբ որ տարիներ շարունակ լրագրողները, լրատվական գործունեություն իրականացնողները ոչ միայն չեն մտահոգվում իրենց համբավի մասին, այլ անում են ուղիղ հակառակը։ Ինչ անի այս դեպքում օրենսդիրը։ Ինչպես օրենսդիրը այս դեպքում պաշտպանի քաղաքացիներին եւ տա հնարավորություն քաղաքացիներին իմանալու, որ աղբյուրից են օգտվում, իմանալու, թե ով է իրենց տեղեկատվության տեղեկատվություն մատուցողը, ինչպես անի օրենսդիրը, ինչ անի օրենսդիրը, որ լրագրողական գործունեություն իրականացնողները կրեն իրենց մասնագիտության առաջնային պատասխանատվությունը տեղեկատվությունը ստուգելու եւ հարգելու իրենց կողմից մատուցված տեղեկատվությունը սպառողներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչպես անենք մենք։ Եվ մենք, եթե ես ելի եմ ուզում կրկնեմ, եթե տարիներ շարունակ լրատվամիջոցները ունենալով բոլոր հնարավորությունները գնալու ինքնակարգավորման, որպեսզի պետությունը, օրենսդիրը կամ գործադիրը չմիջամտի լրագրողական համայնքի հարաբերություններին, չկազմակերպի լրագրողների համակեցության ձևը, թե իրար հետ, թե նաև քաղաքացիների հետ, կներեք, բայց այս դեպքում եթե չենք գնում ինքնակարգավորման, ուրեմն պետք է կարգավորել, որովհետև ազատությունները մի կողմից, այո, բոլորս ենք ազատ, խոսքի ազատությունը, բայց մենք պետք է ֆիքսենք, որ բացարձակ չի, եւ երբ որ խոսքի ազատությունը վերածվում ինչ որոշ դեպքերում անկառավարելիության եւ անվերահսկելիության, սանձարձակության, այս դեպքում խոսքի ազատության
որոշ դրսևորումներ կարող են մեծ ռիսկեր պարունակել շատ շատերիս մեր բոլորիս համար։ Կորոնավիրուսի Բայց արդյոք ձեր օրինագիծը ներողություն եմ խնդրում, հենց այդ խնդիրները լուծելուն է ուղղված։ Դուք ասում եք օրինագիծը եւ ընդհանրապես օրինագիծը անանուն աղբյուրը չնշելուն է։ Այսինքն ինքը կարող է բովանդակությունը վերցնել, որը խնդրահարույց կլինի, հա, որը սանձարձակ կլինի, որը կեղծիք կպարունակի գուցե, որը զրպարտություն կպարունակի, բայց տարածի, բայց չնշի անունը։ Տվյալ լրատվամիջոցի կամ այն ներողություն, տվյալ աղբյուրի անունը չնշի, հա։ Այս դեպքում էլ արդեն կարգավորված է դաշտ, երբ որ ինքը կվերցնի խնդրահարույց բովանդակություն, կարող են լրատվամիջոցին դատի տալ եւ դատով փորձել այդ հարցը լուծել դատարանի միջոցով։ Շատ լավ։ Հիմա կպատասխանեմ ձեր հարցին, միևնույն ժամանակ արձագանքելով պարոն Մելիքյանի ասացին։ Հիմա պարոն Մելիքյանն էլ ասում է, որ էլ սենց ասած գովազդելու կարիք էլ չկա, չէ, պարոն Նավասարդյանը երևի, պարոն Մելիքյանն էլ երևի նման միտք արտահայտեց, որ էլ ինչ գովազդելու կարիք կա, մենակ գովազդել են, այսինքն մենք արձանագրում ենք, որ էլ տելեգրամյան ալիքներ չեն բացվելու, այսինքն ինչպես են այդ տելեգրամյան ալիքների մասին իմանում տեղեկատվություն սպառողները, խնդրում եմ ինձ ասեք, ինչպես են իմանում։ Իմանում են, որովհետև լրատվամիջոցները տանում են ակտիվ լինքեր այդ տելեգրամյան ալիքների, Facebook-յան էջերի եւ այլնի անունները, այնքան են արծարծում իրենց հոդվածներում, այնքան են փչում այս տելեգրամյան ալիքները, որ մարդիկ իմանում են դրա մասին։ Եթե լրատվամիջոցները չանեն դրան այդ ամենը, դրանց մասին ավելի քիչ մարդ կիմանա եւ դրանցից եկող ռիսկերն ավելի նվազ կլինեն։ Ես չեմ ասում, որ մենք սրանով բացառում ենք հնարավորությունը այն հնարավորությունը, որ մարդիկ կգնան միանգամից Telegram եւ կօգտվեն կամ Facebook-ի այդ էջերից կօգտվեն։ Մենք եւ այն սրանով պայմանավորված այն փաստը, որ մենք չենք բաց սահմանափակում որևէ ազատություն, ոչ սպառողի տեղեկատվությունից օգտվելու ազատությունն ենք սահմանափակում եւ ոչ էլ լրատվական գործունեություն իրականացնողների տեղեկատվություն տարածելու ազատությունն ենք սահմանափակում։ Իսկ այն դիտարկումը, որ օրենսդիրը падգամավորները իշխող խմբակցության վախեցած են, խառնված են իրար եւ այլն, ես կներեք, բայց հիմնավոր չեմ համարում այս դիտարկումը, որովհետեւ փաստը միայն, որ մենք որևէ սահմանափակում չենք դնում բովանդակության տարածման վրա, արդեն իսկ խոսում են նրա մասին, որ ինչ գրել էին, ելի կգրեն։ Ինչ գրում էին, ելի կգրեն։ Այստեղ չեմ հասկանում ես որտեղ է սահմանափակումը, չեմ հասկանում որտեղ է արձանագրվում մեր քաղաքական վախը։ Խնդրում եմ ասեք, որտեղ է արձանագրվում, երբ որ մենք ասում ենք, ժողովուրդ ջան, մի տարածեք աղբյուրներ, մի գովազդեք, մարդկանց աչքը մի մցրեք աղբյուրներ, կներեք, որոնք մենք չգիտենք ով է բացել այդ աղբյուրը, չգիտենք ինչ նպատակով։ Օրինակ կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակներում մինչև այսօր էլ, բայց ավելի շատ այն սկզբի ժամանակներն էր, մարդկանց չիպավորեցին, մարդկանց չգիտեմ ինչ արեցին, մարդիկ մահացան, որովհետև չէին հավատում կորոնավիրուսի գոյությանն առհասարակ, անգամ այդ կորոնավիրուսին չհավատացող մարդիկ մահացան կորոնավիրուսից, կներեք, այդ տեղեկատվություններն ով էր տարածում, ովքեր էին այդ տեղեկատվությունները տարածում, լրագրողական կազմակերպությունները, չէ, տարածում էին տելեգրամյան ալիքները, որոնց այնքան գովազդեցին լրատվական գործունեություն իրականացնողները, որ այդ տելեգրամյան ալիքներն արդեն առանձին կարիերա սկսեցին, առանձին լրիվ, էլ առանց լրատվամիջոցները իրանք ավելի հայտնի են, քան հենց բուն լրատվամիջոցները։ Եվ մի շատ կարևոր հանգամանք էլ կա։ Մի շարք բարեխիղճ լրագրողական կազմակերպություններ ու լրագրողներ արդեն առանց այս կարգավորման էլ երբեք հղում չեն անում այդ ալիքներին, կասեք ինչու չեն անում, որովհետև բարեխիղճ են, իսկ ասեք մյուսներն ինչու են անում, որովհետև բարեխիղճ չեն, եւ մենք սրանով լրատվամիջոցներին ու լրագրողներին բերում ենք բարեխիղճության դաշտ, մասնագիտական դաշտ, քաղաքացիներին պաշտպանում ենք անհայտ ծագումնաբանություն ունեցող աղբյուրներից, որոնք կարող են իրենց կյանքի եւ առողջության համար վտանգավոր տեղեկատվություն տարածել, հանրային առողջության համար վտանգավոր տեղեկատվություն տարածել, մտավոր առողջության համար վտանգավոր տեղեկատվություն տարածել, ազգային անվտանգության սպառնալիքներ տարածել, երկրում անկայունություն ստեղծելու սպառնալիքներ տարածել։ Ես ուզում եմ հասկանամ, մենք խի ենք պաշտպանում հիմա, խի ենք մենք հիմա պաշտպանում աղբյուրներին, որոնց ծագումնաբանության մասին մենք տեղյակ չենք, խի ենք մենք պաշտպանում, մենք ում ենք պաշտպանում, խնդրում եմ ինձ ասեք,
ում ենք պաշտպանում, լրագրողներին չէ, որտեղ մենք լրագրողների իրավունքները որևէ կետում չենք ոտնահարում։ Քաղաքացիներին չէ, որովհետև մենք քաղաքացիների իրավունքներն էլ որևէ կետում չենք խախտում։ Մենք խախտում ենք միայն անհայտ աղբյուրների իրավունքները, որոնք բնության մեջ գոյություն չունեն։ Հետևաբար ում ենք մենք պաշտպանում, կներեք։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան, պարոն Ավասարդյան, խնդրեմ։ Այստեղ մի հատ հարց է առաջանում նաև, պարոն Ավասարդյան, իհարկե կպատասխանեք պարոն Հովհաննիսյանին, լրատվամիջոցը, եթե այս կարգավորումները ընդունվի, հա, վերցնում է այլևս տեղեկատվությունը ինչ որ Telegram-յան ալիքից, որը իհարկե բոլորը գուցե գիտեն ով է այդ դրա հետևում կանգնած, բայց չգիտեն, այսինքն բայց այնտեղ այսինքն դրա հասցեն, անուն եւ այլը գրած չէ։ Օրինակ վերցնում է, ասենք, չգիտեմ, Որգոնզայից ինչ որ մի հատ տեղեկատվություն եւ տարածում է։ Եվ չի նշում, որ Որգոնզայից է վերցրել այդ տեղեկատվությունը։ Որգոնզան կարող է գալ այդ լրատվամիջոցին դատի տալ, ասել դու իմ հեղինակային իրավունքն ես խախտել այս օրենքի կիրառման պարագայում։ Խնդրեմ։ Ես մի անգամից պատասխանեմ վերջի հարցին, հետո անդրադառնամ մյուսներին։ Ես կարծում եմ, որ այո, այն Telegram ալիքը, որը չի նույնականացում այս օրենքի, այս օրինագծի պահանջներին համաձայն, բայց նույնականացում է այլ կերպ, ասենք հայտնի է այն լրագրողի կամ չգիտեմ տեղեկատվական ակտիվիստի անունը, որը կանգնած է այդ Telegram ալիքի հետևում եւ ինքը ունի մտավոր սեփականության իրավունք եւ հեղինակային իրավունք, որը կարող է պաշտպանել եւ ես արդեն մի քանի անգամ ասել եմ, որ ինչ որտեղ այս օրինագծի համապատասխան դրույթը ինքը դրթում է լրագրողներին եւ լրատվամիջոցներին գրագողությանը։ Իսկ սա իմ տեսակետից իրավական խնդիրներից մեկն է, որը ակնհայտ է։ Հիմա կանդրադառնամ նաև այլ մեկնաբանություններին կապված այդ զուգահեռի հետ վարակի տարածման կրողների հետ, հա։ Այստեղ խնդիրը ախր նրանում չի, որ կան կրողներ, որոնք կարող են տարածել վարակներ, այլ որ իրենք հենց վարակ են տարածում, որտեղ բժշկությունում կա նաև այլ ուղղություն, ոչ թե պաշտպանել մարդկանց, ասենք, բակտերիաներից, այլ նպաստեն, որպեսզի մարդիկ ակտիվ փոխանակվեն բակտերիաներով, որտեղ դա անհրաժեշտ է օրգանիզմի նորմալ գործունեության համար։ Այսինքն հարցը նրանում չի, թե կրողը ով է, այլ կարևոր է, թե ինչ է ինքը կրում, ինքը իր հետ վնաս է կրում, թե օգուտ է կրում։ Եվ այս օրինագիծը փաստորեն, եթե այդ զուգահեռը ընդունենք, պարոն Զեյնալյանի բերած, կարծում եմ նույնիսկ բացասական դեր է խաղում, որտեղ ինքը կրողի տեսակի դեմ է պայքարում, այլ ոչ թե նրա դեմ նա ինչ է կրում։ Մենք ի վերջո կարող ենք եւ երևի գիտենք որոշ Telegram ալիքներ, քանի որ հիմնականում խոսքը նրանց մասին է, որոնք կարող են եւ բարեխիղճ աշխատել։ Ինչու ենք մենք միանգամից որոշում, որ իրենք բոլորը բարեխիղճ են, իսկ այն ավանդական լրատվամիջոցները, որոնք իրենց հղում են կատարում, նրանք բարեխիղճ են։ Ի վերջո այն հարթակների վրա, որոնք այսօր գոյություն ունեն, գործում են այնպիսի լրատվամիջոցներ, որոնք որոնց համեմատ Telegram ալիքները շատ բարոյական են։ Այսինքն խնդիրը ոչ թե հարթակն է, որը օգտագործում է այս կամ այն տեղեկության աղբյուրը կամ տեղեկություն տարածողը, այլ ինչ ինքը անում է։ Եվ այստեղ գաղափարապես կոնկրետ այդ դրույթը ինքը իմ պատկերացմամբ հակասության մեջ է մտնում այդ նույն օրինագծի այդ դրույթների մեջ, որը հաշվի առնելով այն տեխնոլոգիական զարգացումները եւ առաջընթացը, որ տեղի են ունենում, հստակեցնում է, թե մենք ինչ ենք հասկանում ասելով զանգվածային լրատվամիջոց, որին մենք փորձում ենք պաշտպանել եւ որի համբավի մասին մտածում ենք։ Մենք փաստորեն նոր ենք կարգավորում այդ զանգվածային լրատվամիջոց հասկացությունը ժամանակակից պայմաններում եւ դեռ չկիրառած այդ նոր հասկացությունները, այդ նոր կարգավորումները, մենք փորձում ենք այդ նոր երևույթը, որը միայն այս օրենքով է հստակեցվում, պաշտպանել ինչ որ այլ կրողներից, տեղեկություններ տարածողներից։ Մի հատ մենք փորձենք կիրառել եւ հասկանալ ինչով ենք մենք պաշտպանում
պատասխանատու լրատվություն տարածողներից արդեն իրենց կարգավիճակը հստակեցնելով այս օրենքով հետո նոր մտածենք թե իրենք ինչպիսի վարկ են դրսևորելու բոլորը շուկայում եւ ընդհանրապես տեղեկատվական տիրույթում ես հիմա չեմ ուզում անուններ տամ որ չգովազդեմ բայց ես կարող եմ նրանց ովքեր համարվում են լրատվամիջոց եւ օգտվում են այն հարթակներից որոնք ընդունելի է օրենքի հեղինակների համար որոնք իրենց բովանդակության շատ ավելի վատն են քան Telegram ալիքները, հա, երևի դուք էլ մտաբերեցիք, թե ես ում նկատի ունեմ։ Ուրեմն եկեք ոչ թե հարթակների եւ կրողների դեմ պայքարենք, այլ պայքարենք բովանդակության ոչ վնասարար լինելու դեմ։ Մյուս շատ կարևոր հանգամանքը ըստ իս կապված է պարոն Հովհաննիսյանի հիշատակման հետ ինքնակարգավորման նախաձեռնությունների։ Եթե մենք օրենքով ցանկանում ենք, որպեսզի ինքնակարգավորումը զարգանա եւ լուծի այն խնդիրները եւ պատասխանի այն մարտահրավերներին, որոնք գոյություն ունեն, ապա պիտի փորձենք օրենսդրությամբ նաեւ խրախուսել ինքնակարգավորման մեխանիզմների զարգացումը եւ դրա օրինակը մենք ունենք իդեմս տեսահոլովական մեդիայի վերջերս ընդունված օրենքների, որը բազմաթիվ թերությունների հետ մեկտեղ ունի նաև ինքնակարգավորումը խրախուսելու դրույթ եւ կտեսնենք մոտակա ամիսներին այն ոնց է աշխատելու եւ կարող ենք հետագայում մտածել ինչպես դա տարածել իհարկե դա շատ ավելի բարդ է լինելու չլիցենզավորված լրատվամիջոցների դեպքում կիրառելու համար, բայց կարելի է մտածել ամեն դեպքում օրենսդրի եւ օրենսդրի նաեւ նկատման պահանջը այն է, որ ինքը լուծումներ գտնի տարբեր խնդիրների եւ աշխատող լուծումներ գտնի։ Մի խոսքով այստեղ ինձ թվում է բազմաթիվ խնդիրներ են առաջանալու ամեն դեպքում նաեւ միջազգային իրավունքի հետ, որտեղ ես չեմ պատկերացնում մի օրենք, նորից եմ կրկնում արդեն բազմիցս հնչեցրած միտքս, որը սահմանափակում է աղբյուրը, այլ ոչ թե սահմանափակում է վնասարար բովանդակությունը։ Մենք ի սկզբանե որոշում ենք, որ այդ աղբյուրի բովանդակությունը ինքը վնաս է հասցնում, որը հանրային վտանգ եւ սպառնալիք է պարունակում։ Ես կարծում եմ, որ դրա իրավունքը մենք չունենք եւ չպիտի գնանք այդ ճանապարհով։ Եվ վերջապես, արդյոք մենք օգտագործել ենք բոլոր այն օպերատիվ աշխատանքի հնարավորությունները, որոնք կպաշտպանեին մեր հասարակությանը վնասարար կամ նույնիսկ հանցագործություն պարունակող տեղեկություններից։ Եվ այս դեպքում խոսեմ տարբեր Facebook-յան օգտատերերի հետ։ Մենք ունենք նախադեպեր մեր պրակտիկայում անցած տարվա, երբ տեղեկություն տարածելու համար Facebook-յան օգտատերը ձերբակալվել էր եւ նրան ներկայացվել էր քրեական հանցագործություն կատարելու մեղադրանք։ Սակայն այն բովանդակությունը, որի համար ինքը ձերբակալվել էր, մինչև հիմա մնում է Facebook-ում։ Այսինքն մենք չենք օգտվում այն հնարավորություններից, որը տրամադրում է Facebook-ը որպես սոցիալական հարթակ, արգելափակելու այս կամ այն բովանդակություն, այսինքն որևէ նախաձեռնություն այդ ուղղությամբ չի եղել։ Այն դեպքում, որ մենք տեսնում ենք, որ ասենք նույն Ադրբեջանը եւ պատերազմից առաջ եւ պատերազմի ընթացքում ինչպիսի ակտիվությամբ եւ ինչպիսի արդյունավետությամբ արգելափակում էր այն օգտատերերին, որոնք իրենց պատկերացմամբ վնաս էին հասցնում իրենց եւ բավականին արդյունավետ օգտվեցին Facebook-յան կարգավորումներից։ Մենք այդ եղած մեխանիզմները չօգտագործած փորձում ենք այնպիսի բարդ մեխանիզմ եւ սկանդալներ առաջացնող մեխանիզմ կիրառել, որի հետևանքները այսօր հաշվարկելը շատ դժվար է։ Դրա համար ես առաջարկում եմ, որպեսզի մենք խնդիրներին մի փոքր ավելի համարժեք մոտենանք եւ գտնենք ավելի համարժեք եւ ավելի արդյունավետ աշխատող մեխանիզմներ։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան, պարոն Մելիքյան, խնդրեմ։
Շնորհակալություն։ Ես նախ ուզում եմ անդրադառնալ կարևորագույն հարցին, թե ում ենք մենք պաշտպանում։ Ուրեմն, երբ որ ժամանակին մենք պայքարում ենք, որպեսզի ապաքրեականացվի վիրավորանքն ու զրպարտությունը, այն իշխանությունները մեզ ասում են, որ դուք զրպարտողներին եւ վիրավորողներին եք պաշտպանում։ Երբ որ մենք ասում ենք, որ 1087 պրիմ հոդվածում 1 միլիոնը եւ 2 միլիոնը համարյալ դեպս 2010 թվականի համար դա աստղաբաշխական թվերը միջացվեք, մեզ էլի ասում են, գիտեք, դուք պաշտպանում եք վիրավորողներին եւ զրպարտողներին։ Հիմա այստեղ է։ Մենք ոչ թե պաշտպանում ենք այդ խայտարակ աղբյուրները, այլ մենք պաշտպանում ենք լրագրողի, մենք պաշտպանում ենք մեծ հաշվով հետաքննական լրագրությունը, որը որ անհնարին է առանց ուրեմն ճիշտ անանուն աղբյուրների։ Մենք պաշտպանում ենք որակյալ լրատվամիջոցներին, որոնք որ կարող են օգտվել եւ տարածել հանրային մեծ նշանակություն ունեցող տեղեկատվությունը, այն պայմանով, որ այդ տեղեկատվությունը հաղորդողը խնդրել է իր անուն ազգանունը չբացահայտել։ Բայց մյուս կողմից իհարկե ես հիմա ուզում եմ անդրադառնալ պարոն Զեյնալյանի ասացին, ոչ ոք չի վիճարկում ազգային ժողովի այդ իրավունքը եւ առաքելությունը կարգավորել խնդիրները, որոնք որ հասարակության մեջ առկա են։ Որ միանգամայն համաձայն եմ, որ բացառությունները իհարկե չպետք է դառնան նոր։ Մենք հասկանում ենք, շատ լավ գնահատում ենք, որ դա հայտարարություն է այն, ինչ որ տիրում է մեր լրատվական դաշտում եւ օգտագործելով այդ անանուն աղբյուրները, հաճախ հղում կատարելով անանուն աղբյուրներին, բայց չունենալով որևէ աղբյուր, ուղղակի մատից ծծած, այսպես ասած, տեղեկատվությունը հրամցնում են, կամ չարաշահում են այդ անանուն աղբյուրը օգտագործելու տարբերակը եւ դրա միջոցով մանիպուլյացիաներ, fake լուրեր եւ այլն, մենք ամեն ինչ դա տեսնում ենք։ Եվ այս առումով էր, որ իմ հարցազրույցներից մեկում ասեցի, որ մեծ հաշվով իհարկե կարելի է հասկանալ պատգամավորներին, որոնք որ նախաձեռնությամբ են հանդես եկել։ Բայց այդ նախաձեռնությունը իսկապես պետք է այնպես լինի, որ խոսքի ազատությանը չվնասի եւ խնդրում եմ խոսքի ազատությունը սանդարտակության հետ չխառնել, չասել, որ խոսքի ազատության պատճառով է, որ այսօր այս սանդարտակ ավելին ոչ։ Խոսքի ազատությունը դա պատասխանատու խոսք է եւ պատասխանատու աշխատանք է, բայց եթե դուք այս փոփոխության վնաս եք հասցնում նաեւ որակյալ լրատվությանը, որակյալ լրատվամիջոցներին, այդ դեպքում ավելի լավ է, որ նրանք օգտվեն, քան թե որակյալ լրատվամիջոցները չկարողանան լրատվական հետաքննություն անցկացնել եւ այլն եւ այլն։ Ես կրկնում եմ եւ պնդում եմ, որ եթե դուք համոզված եք, որ ձեր լուծումը լավագույնն է, դուք ուղարկեք սա միջազգային փորձաքննության։ Եվ ես ամենևին համաձայն չեմ, որ այս փոփոխությունը կապ չունի 5-րդ հոդվածի հետ։ Ես ուզում եմ մեջ բերել 5-րդ հոդվածի առաջին կետը։ Լրատվական գործունեություն իրականացնողները եւ լրագրողները պարտավոր չեն բացահայտել տեղեկատվության աղբյուրը։ Շարունակում եմ բացառությամբ սույն հոդվածի երկրորդ մասով նախատեսված դեպքերի, երկրորդ մասի բովանդակություններ ես իմ առաջին խոսքում արդեն ասացի։ Այս հոդվածի առկայության պարագայում, երբ որ դուք արգելում եք այդ անանուն տեղեկություններ, տեղեկատվության աղբյուրներ վկայակոչելը կամ օգտվել դրանից ավելի ճիշտ, դուք ուղղակի ասում եք, որ լրագրողը պարտավոր է բացահայտել եւ հակասելու եք այս 5-րդ հոդվածին։ Ես գնում եմ այդ կարծիքին եւ կրկնում եմ ձեր առաջարկած փոփոխությունը լավ քննարկված չէ, այն լուրջ քննարկումների առիթ կարող է դառնալ եւ եթե դեմ չեք, ապա մենք իսկապես պետք է քննարկենք եւ մտածենք լուծումներ ինչպիսին կարող ենք գտնել, բայց ձեր առաջարկած այս լուծումը սկզբունքորեն կոնցեպտուալ առումով անընդունելի է եւ որպեսզի որ դուք
համոզվեք, որ մենք այսպես միայնակ չենք, որ սխալ ենք համարում դա, կրկնում եմ, ուղարկեք փորձաքննության եւ կտեսնեք, թե ինչ արդյունք դա կտա։ Եվ թող երբեք տպավորություն չստեղծվի, թե մենք այսպես հին մեթոդներով փորձում ենք նոր իրավիճակում ինչ-որ բաներ, հին մոտեցումներով նոր իրավիճակի հարցեր ենք ուզում լուծել։ Ամենևին ոչ, մենք տեսնում ենք այդ խնդիրը եւ կարծում ենք, որ պետք է քննարկենք եւ այլ ինչ-որ մի բան գտնենք, կամ նաեւ խոթակցելով այսպես ժողովրդական ավելի զարգացած երկրների փորձագետների հետ, տեսնենք, թե իրենք ինչ են մտածում, այդ հաստատ մենք միայնակ չենք, այս խնդրի հետ մենք մենակ չենք, որ առնչվում ենք։ Ուղղակի մեր մոտ ավելի սուր է դա երևում, որովհետև լրատվամիջոցները դարձել են արդեն քաղաքական համակարգի մաս եւ քաղաքական խնդիրներ են լուծում, իսկ մեր մոտ հասարակական քաղաքական իրավիճակը այնքան է սրվել եւ լրատվամիջոցները այնքան են օգտագործվում այդ նպատակով, որ մեր մոտ ավելի սուր է դա երևում, բայց ես չեմ կարծում, որ այլ երկրներում այդ անանուն կամ չիդենտիֆիկացվող լրատվական աղբյուրները անտեսվում են եւ չեն օգտագործվում։ Ես ամենևին էլ համաձայն չեմ այդ մոտեցման հետ։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան։ Պարոն Զենյալյան, այստեղ այս մասում, քննարկման երկու խնդիր առաջացավ, որ իրավական առումով ձեր մեկնաբանությունը կխնդրեի։ Մեկը հեղինակային իրավունքի մասով, որ պարոն Նավասարդյանը ասում է, որ սա դրդվում է, այս օրենքը այս ձևով օրենսդրական փոփոխությունները այս ձևով ընդունելու դեպքում կդրդի լրատվամիջոցներին իրականացնել գրագործություն, եւ երկրորդը պարոն Մելիքյանի ասածը, որ եթե գոյություն ունի կարգավորում առայն, որ լրատվամիջոցը չպետք է բացահայտի իր աղբյուրները բացի օրենքով սահմանված հատուկ դեպքերի, ապա տվյալ դեպքում այս կարգավորումը դա հակասության մեջ կարող է մտնել այս դրույթի հետ։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունները։ Երբ որ լրատվամիջոցը չի բացահայտում իր տեղեկատվության աղբյուրը, արդյոք խախտում է այդ տեղեկատվության աղբյուրի հեղինակային իրավունքը։ Դա է աբսուրդ։ Այստեղ հեղինակային իրավունքի աղբյուր չի։ Այն տեղեկատվության աղբյուրը, որ ուզում է մնալ անանուն, եւ ինքնից սկզբանե հրաժարվել է իր հեղինակային իրավունքներից, նա չունի այդ իրավունքը։ Եվ ասել, որ մենք դրդում ենք հեղինակային իրավունքի խախտման կամ այլ ձևակերպմամբ գրագործության ենք դրդում, այստեղ անտեղին է։ Հաջորդ հարցը, արդյոք լրատվամիջոցը չպետք է բացահայտի տեղեկատվության աղբյուրը, կարող է չբացահայտել տեղեկատվության աղբյուրը, դա հավանականություն է, դա բացառություն է, ընդհանուր կանոնից է բացառությունը։ Բարեխիղճ լրատվությունը, այո, պետք է նաև աղբյուրը բացահայտի։ Ես արդեն ասացի սկզբում, մամուլի ազատությունը դա միջոց է նպատակին հասնելու համար։ Դա այլ իրավունքների ապահովման նպատակ է հետապնդում եւ ոչ թե ինքը ուղղակի հենց բուն նպատակ է։ Պարոն Մելիքյանը ասաց, կրկնեց ըստ էության իր մտահոգությունները, որ իրավունք է չարաշահվում։ Այո, խնդրո առարկա օրենքի 5-րդ հոդվածը տվել է հնարավորություն չբացահայտել աղբյուրը, այս բացառությունը դարձել է որպես գործելավոճ եւ չարաշահվում է այս իրավունքը, տեղին անտեղին հղում է կատարում այդ հնարավորությանը եւ եթե օգտագործեմ պահպանեմ պարոն Մելիքյանի հեղինակային իրավունքը մատից ծծած լուրերը հրապարակվում, նպատակ ունենալով վաստակել, իսկ այդ վաստակը արդեն ասացի ընդհանրապես միջոց է գոյություն ունենալու համար, բայց ոչ թե նպատակ։ Այդ տեղեկատվությունը նաեւ համապատասխան դաշտ ստեղծելու նպատակ է հետապնդում, որ մշտապես լինեն հոսքեր, ֆինանսական նաև հոսքեր։ Եվ այո, քաղաքական համակարգի մաս է դարձել, ինչի իրավունքը չուներ եւ այդ նպատակով չի ստեղծվել իրավունքի համակարգում մամուլի ազատության իրավունքը։ Ես ըստ էության պատասխանեցի ձեր հարցերին, նաև ասելով, որ պետք է նաև կամքը ազատորեն ձևավորել։ Եվ այդ ձևավորման ազատության վրա անօրինական եւ նենգ միջամտություններ չպիտի լինեն։ Եվ շատ հաճախ այս նենգ միջամտությունները լինում են այդ գործիքների միջոցով։ Իրավակարգավորումների հետ կապված ցանկացած իրավակարգավորում
եւ տալիս է օրենսդիրը, պետք է նաեւ մտածի այդ հարաբերություններում իրավունքների պաշտպանության եղանակների մասին եւ որպեսզի այդ պաշտպանության եղանակները լինեն արդյունավետ։ Արդյունավետությունը ինչ է ենթադրում, որ հնարավորինս նաեւ արագ լուծվեն այս խնդիրները։ Եվ եթե արտադատական կարգով լուծման մասին է խոսքը, իրավունքների պաշտպանության արտադատական կարգով խնդիրների լուծման մասին է խոսքը։ Առաջնահերթությամբ, որտեղ դա ավելի արդյունավետ է, ավելի արագ է, ավելի էժան է։ Եվ եթե դա հնարավոր չի, ապա դատական պաշտպանության հնարավորություն պետք է ստեղծվի։ Եվ նաև պետք է օրենսդիրը հաշվի առնի այս իրավարաբերությունները կարգավորելիս եւ այսպիսի վեճեր գեներացնելիս, որքան բեռ է ավելանում արդարադատության համակարգի վրա։ Սա էլ պետք է հաշվարկի օրենսդիրը։ Մենք տեսնում ենք, որ մեր արդարադատության համակարգը ճկված է ուղղակի բեռի տակ, իրավարաբերությունները մեջ ծագող վեճերի բեռի տակ եւ ուղղակի այդ բոլոր իրավունքները դարձնում է այդ բոլոր իրավունքների դատական պաշտպանությունը դարձնում է անարդյունավետ։ Պատկերացրեք, այս հարաբերությունները եւս ավելանալու են դատական համակարգի վրա։ Այսինքն կարգավորելիս պետք է նաեւ նկատի ունենալ սա անպայման։ Նկատի ունենալ, որ այս իրավունքի պաշտպանության նպատակով, երբ որ ստեղծում ես դատական պաշտպանության հնարավորություն, որքանով է սեղմվում, որքանով է խոցվում են մյուս իրավունքները, որոնց դատական պաշտպանության ժամկետը երկարելու է, այն պատճառով, որ սրանք էլ են ավելանալու այդ բանի վրա, այդ բեռի վրա։ Նաև պետք է նկատի ունենալ, որ սրա հետ մեկտեղ պետք է դատական համակարգը բեռնաթափել, դատավորների քանակը ավելացնելով։ Սա մեծ ծախսի հետ է կապված, պետք է կարողանալ նաև սա հաշվարկել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք մոտ 1 ժամ ուղիղ եթերում աշխատում ենք միասին, շատ շնորհակալ եմ ձեր կարծիքների համար։ Հիմա ամփոփում ենք մեր քննարկումը եւ յուրաքանչյուրը 1-2 րոպեի ընթացքում, եթե կարիքը կա ամփոփիչ խոսք ասելու, ամփոփելով ձեր խոսքը, արձագանքել, ընդհանրապես, հա, վերջնական այսպես ասած կարծիք հայտնել, խնդրեմ, պարոն Հովհաննիսյան, եկեք ձեզանից սկսենք, հավանաբար կցանկանաք անդրադառնալ, բայց խնդրում եմ, յուրաքանչյուր 2 րոպեի ընթացքում տեղավորեք։ Շնորհակալություն։ Մի քանի արձանագրում այս կարևոր քննարկումից։ Ես կարծում եմ մենք հստակորեն ֆիքս նախ սկսենք հեղինակային իրավունքից, ես կներեք, բայց էլի ուզում եմ այդ հարցը տալ, էլի, ում հեղինակային իրավունքների մասին ենք մենք ընդհանրապես խոսում։ Ում, մենք չգիտենք ում հեղինակը, այսինքն եթե մենք ասում ենք օրինակ ենք բերում Վարգոնզոին, որը որ նույնականացվում է եւ որից արտատպելն առանց հղման առաջացնի հեղինակային իրավունքի խնդիր, ապա խնդրում եմ ինձ ասեք, որտեղ է առաջանում հեղինակային իրավունքի խնդիր, երբ որ մենք չգիտենք ով է ստեղծել այդ տեղեկատվությունը։ Եթե կգա այդ տեղեկատվության ստեղծողը իր հեղինակային իրավունքները պաշտպանելու հետևից, սիրով համեցեք տեսնենք ով է այդ անանուն աղբյուրը եւ այդ անանուն աղբյուրն այլևս չի լինի անանուն աղբյուր, որտեղ մենք կիմանանք ով է եկել իր հեղինակային իրավունքները պաշտպանելու։ Սա մեկ։ Երկրորդը, պարոն Մելիքյանն անընդհատ հղում անում 5-րդ կետին, ես նորից ուզում եմ ասել, որ սա որևէ կապ չունի լրագրողների աղբյուրի պաշտպանության հետ։ Եթե լրատվամիջոցը չի բացահայտում իր աղբյուրը, ինչ կապ ունի սա նրա հետ, որ մենք ասում ենք եկեք չգովազդենք անանուն աղբյուրները, անհայտ ծագում ունեցող աղբյուրները, սա բացարձակապես կապ չունի ախր է լրագրողի աղբյուրի պաշտպանության։ Տեղեկատվության ազատության, տեղեկատվության տարածման ազատության հետ սա կրկին բացարձակապես որևէ կապ չունի, որովհետև որևէ կետով չի սահմանափակվում տեղեկատվությունը տարածելու լրատվամիջոցների ազատությունը, չի սահմանափակվում որևէ կետով։ Այսինքն մենք ֆիքսում ենք, որ բոլոր այս պահին եղած շահարկումները, քննադատությունները, որոնք կան հանրային դաշտում, ընդհանրապես կապ չունեն այն ամեն ինչի հետ, ինչ որ մենք առաջարկում ենք։ Մենք ասում ենք եկեք թույլ չտանք, որպեսզի իրական լրատվամիջոցները գովազդեն անհայտ ծագում ունեցող աղբյուրները, որոնք կարող են այս ռիսկերն առաջացնել, հստակ օրինակներով էլ բերում ենք ինչ ռիսկեր կարող առաջացնել։ Մյուս կողմը ասում է դուք խախտում եք տեղեկատվության տարածման ազատությունը, խախտում եք աղբյուրի պաշտպանության բանը, կետը, խախտում եք հեղինակային իրավունքը։ Բայց արի ու տես,
որ ընդհանրապես ոչ աղբյուրի պաշտպանության մասին է խոսք գտնում, ոչ տեղեկատվության ազատ տարածման եւ ոչ էլ առավել եւս հեղինակային իրավունքի։ Հետևաբար էլի այդ հարցը իմ մոտ առաջանում է եւ այդ զուգահեռները պարոն Մելիքյանի, որ նախորդ իշխանությունները ասում էին, այս հիմա զրպարտություն անողին եք պաշտպանում, մենք բոլորովին տարբեր բաների մասին ենք խոսում, բոլորովին տարբեր, բոլորովին։ Եվ խնդրում եմ, եկեք հստակ արձանագրենք վերջնականապես, որ այս նախագիծը ոչ աղբյուրների պաշտպանության մասին է, ոչ տեղեկատվության ազատության սահմանափակման մասին է եւ ոչ էլ հեղինակային իրավունքի մասին է։ Այս նախագիծը նրա մասին է, որ չի կարելի մարդկանց աչքը մտցնել անհայտ ծագումնաբանություն ունեցող աղբյուրներին, գովազդել իրանց, փչել իրանց, ավելի լեգիտիմ լրատվական աղբյուր դարձնել սպառողի աչքերում, քան իրական լրատվամիջոցներն են, իրականի նկատի ունեմ ԶԼ օրենքին համապատասխանող տեղեկատվություն տարածողները։ Մեր ասածը սրա մասին է։ Եվ ես վստահաբար կարծում եմ, որ սրանով մենք օգնում ենք լրագրողներին եւ այս նախագծի ընդունման առաջին շահառուն պետքա լինեն հենց խոսքի ազատության համար պայքարողները, հենց լրատվական գործունեություն իրականացնողները։ Հենց նրանք պետքա շահագրգռված լինեն, որ այս օրենքը մտնի ուժի մեջ։ Եվ ես եւ այս օրենքի համահեղինակները համար պայքար ենք մղելու, որ այս օրենքը կյանքի կոչվի։ Ինչ վերաբերում է պարոն Զեյնալյանի նշած որոշակի խնդիրներին, նաեւ կապված դատականի հետ, նաեւ կապված որոշակի տեխնիկայի հետ, ես համաձայն եմ, որ դեռ կա աշխատելու բան այս նախագծի վրա եւ ինչպես արդեն նշել եմ, մենք այս մեկ ամսվա ընթացքում, որը նախատեսված առաջարկությունների համար, պարտադիր հնարավորինս լայն կազմով քննարկում կկազմակերպենք կրկին անդրադառնալու բոլոր խնդրահարույց ձեր կողմից ամեն դեպքում մատնանշված եւ խնդրահարույց կետերին, որոնց հետ մենք ելի եմ ուզում կրկնեմ, բացարձակ համամիտ չենք։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, դուք նշեցիք, որ այս օրենքի ջատագովները պետք է լինեն խոսքի ազատության համար պայքարողներ, օրենսդրական դեպքությունների, բայց հարց է առաջանում, ինչու նրանք դեռ դրա ջատագովները չեն եւ դեռ քննադատում են։ Բայց եկեք սա եւս երկարացնենք։ Որովհետեւ քննադատողները ուրիշ բան են ասում ախր, է։ Ես ուրիշ բան եմ ասում, մենք ուրիշ բան ենք ասում։ Քննադատողները ուրիշ բան են ասում, հետեւաբար պետք է հավաքվել եւ քննարկել այս օրենքը, օրենսդրական փոփոխությունները, խնդիրները եւ այլը, հույս ունեմ այս քննարկումը այսպես ասած մեկ կաթիլեր այդ ամբողջ քննարկումների ծովի մեջ եւ ինչ որ առումով օգնեց, որպեսզի օրենսդրական փոփոխությունները ավելի հղկվեն, ավելի լավը դառնան եւ իսկապես ծառայեն իրենց նպատակներին։ Պարոն Մելիքյան, խնդրեմ, շատ կարճ, եթե ցանկանում եք անդրադառնալ, ամփոփել։ Ոչ, պարոն Հովհաննիսյան, մենք ուրիշ բանի մասին չենք խոսում, մենք խոսում ենք այն վտանգների մասին, որը միգուցե դուք չեք նկատել, բայց գոյություն ունեն։ Եվ ձեր համար պայքարով դուք դրդում եք մեզ նաև համար պայքար իրականացնել եւ ապացուցել, որ դուք դրանով ավելի շատ վնաս եք տալու, քան օգուտ։ Ես կրկնում եմ, որ ձեզանից վատ չենք մենք պատկերացնում իրավիճակը, ինչ է, ձեզանից վատ չենք պատկերացնում, որ դրա շտկման անհրաժեշտություն կա, միգուցե նաև օրենսդրական փոփոխություններով, բայց այն ինչ որ դուք եք առաջարկում, մեր թվարկած բոլոր վտանգները կան, դուք ուղղակի դա չեք տեսնում։ Եվ ես ափսոսում եմ, որ դուք չեք նկատում նաև, որ խոսքը ոչ թե գովազդելու մասին է այդ անհայտ աղբյուրների, այլ իհարկե այդ անհայտ աղբյուրների բովանդակությունն է ձեզ մտահոգում, որը որ գալու է հասարակության մեջ։ Պետք չէ այս իրականությունից հեռու գնալ։ Դուք ասում եք, չէ, բովանդակության հետ մենք կապ չէ, այն ձևը, որը որ դուք առաջարկում եք, դա հենց բովանդակության առումով եւ տեղեկատվության աղբյուրների առումով մեծ վնաս է հասցնելու, այդ չեմ ասում, պարոն Զեյնալյանի նշած այդ դատական գործերը մի քանի հատ որ լինի, մենք կտեսնենք եւ այդտեղ էլ կարձագանքենք, տեսնենք թե ինչ կերպ է եւ ինչպես է առհասարակ դալություն մանավանդ այս ճգնաժամային դատարանների պայմաններում։ Եվ վերջինը, այն բովանդակությունը, որ դուք չեք ուզում լինի տարածված, շատ լավ կլինի, որ իշխանությունները իրենց մեծ տեղեկատվական հոսքով, ճշտումներով, հերքումներով
եւ առհասարակ ավելի ակտիվ աշխատանքով հասարակության հետ այդ բոլոր ճշտումները եւ հերկումները անել եւ տարատեսակ այդպիսի անհայտ կամ չիդենտիֆիկացվող ակտիվներից եկած տեղեկատվությանը այսպես շատ տարածվելու եւ տեղ գրավելու։ Ես երեք չեմ ուզում ուղղակի երկարացնել, բայց ես օրինակ բերեցի, երբ որ իշխանությունները նորմալ աշխատեցին, նույն շուրմուխի ապատեղեկատվության հետ կապված, երբ որ նորմալ աշխատեցին, ամեն ինչ հանգստացավ։ Բայց այդպիսի օրինակներ 1-2 հատ կա։ Եվ դուք իշխանությունները տպավորություն են ստեղծում, որ չեն ուզում այս ինֆորմացիոն ոլորտում ակտիվ աշխատել եւ դրա փոխարեն ինչ-որ արգելանքներ են դնում եւ վնասում են այդ թվում նաեւ որակյալ գրավությանը։ Եվ կարծում եմ, որ իսկապես դուք կարող այս մի քննարկման շրջանակներով ամեն ինչ ասել եւ իրար հասկանալ։ Ես կարծում եմ, որ դեռ դրա անհրաժեշտությունը կա եւ ես առաջարկել եմ այդպիսի քննարկում անցկացնել։ Շնորհակալություն, պարոն Նավասարդյան, խնդրեմ։ Ես ճիշտ ասած զարմացած եմ, որ պարոն Զեյնալյանը խնդիր չի տեսնում հեղինակային իրավունքի հետ կապված, որտեղ այն աղբյուրները, որոնց մասին մենք խոսում ենք եւ առաջին հերթին Telegram ալիքները, ոչ թե նրանց հեղինակները կամ որոշների հեղինակները թաքցնում են իրենց ինքնությունը, այլ իրենց ինքնությունը չեն ներկայացնում ըստ այդ հարթակի պահանջների, այսինքն այդ հարթակը պահանջ չի ներկայացնում ինքնությունը ներկայացնել, բայց դա չի նշանակում, որ նրանք չեն նույնականացվում, նրանք նույնականացվում են, բայց խնդիրը օրինագծի մեջ այն է, որ նույնականացումը տեսնում են հեղինակները, հենց իրենց օրինագծի, եթե չեմ սխալվում, 11-րդ հոդվածի համապատասխան, իսկ դա չի նշանակում, որ բոլոր հարթակները նույնականացումը ենթադրում են կամ պատկերացնում են նույն կերպ, եւ ես շատ կոնկրետ օրինակ բերեմ, որևէ Telegram ալիքում կա հարցազրույց, որտեղ եւ հարցազրույց վերցնողը եւ հարցազրույց տվողը միանշանակ նույնականացվում են, այնտեղից վերցնում են տեսանյութի այն մասը, իրենց պետք է լրատվամիջոցը եւ կանգնում է երկընտրանքի առաջ, կամ ինքը խախտում է այդ օրենքը, եթե այն ընդունվի, կամ ինքը ռիսկի առաջ է կանգնում, որ տվյալ հարցազրույցի հեղինակը իրենց դատի է տալու։ Եվ դրա համար եմ ես ասում, որ այստեղ ակնհայտորեն կան մեխանիզմներ լրատվամիջոցներին եւ լրագրողներին ակամա գրագողություն կատարելու դրդման։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան, խնդրեմ։ Ուրեմն տեղեկատվության տարածման ձևը բովանդակությամբ թիրախը խոցելու նպատակ է հետապնդում։ Եվ այդ հեղինակները ընտրել են այս հարթակը հենց այդ հատկանիշով պայմանավորված։ Իրենց նպատակը հենց դա է։ Եվ զարմացած եմ ձեր զարմանալու վրա։ Այո։ Եվ քանի որ մենք գտնվում ենք երրորդ հոդված ակումբում, ես ուզում եմ բարձրաձայնել Սահմանադրության երրորդ հոդվածի բովանդակությունը եւ վերությունը, ըստ որի մարդը բարձրագույն արժեք է, մարդու անոտարելի արժանապատվությունը իր իրավունքների եւ ազատությունների անկախտելի հիմքն է, բոլոր իրավունքները, եւ չի կարող միջոց հանդիսացող իրավունքը գերակայել այս իրավունքներին։ Մարդու քաղաքացու հիմնական իրավունքների եւ ազատությունների հարգումն ու պաշտպանությունը հանրային իշխանության պարտականություններն են, իսկ մամուլը հանրային իշխանության հատկանիշներն, այն չորրորդ իշխանությունը եւ իր պարտականության մեջ է մտնում նաեւ հարգել մարդու անոտարելի իրավունքն ու արժանապատվությունը, ինչը իրականությունից հիմա շատ հեռու է եւ չեն իրականացնում իրենց առաքելությունն ըստ էության։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ։
Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ քննարկմանը մասնակցելու համար։ Ես կարծում եմ մեր քննարկումը կայացավ, թեկուզ տեղ թեժ, ինչը էլի քննարկման շահերից է բխում, բայց մեր քննարկումը կայացավ, ինչի համար ես շատ ուրախ եմ, որովհետև մենք խոսեցինք խնդրից, ոչ թե միմյանցից։ Ես դա շատ կարևորում եմ քննարկման վերջում։ Մենք քննարկեցինք բավականին լավ ենք Արշալույս ջան, դրա համար միմյանց խոսելու կարիք չկա։ Այո, խնդիր չկա, բայց երբեմն իհարկե լինում է որ Մեկս մյուսի համար բացահայտված ենք, դրա համար մեկս մյուսին հարգում ենք։ Եթե բացահայտված չլինեինք, բացահայտված ենք, անանուն ենք, իդենտիֆիկացված ենք, գիտենք որտեղ ենք գտնվում։ Ֆեյքերի ետևում, հա, միմյանց ինչ ասես կասեինք։ Այո։ Շնորհակալ եմ ձեզ հարգելի գործընկերներ, մենք քննարկեցինք խնդրահարույց փոփոխություններ ԶԼՄ օրենքում, ինչպես կարգավորել ԶԼՄ-ների աղբյուրների անունության իրավունքը։ Թեման այդպես ենք վերնագրել եւ մեր բանախոսներն են Արթուր Հովհաննիսյանը, Բորիս Նավասարդյանը, Արտակ Զայնալյանը, Աշոտ Մելիքյանը։ Շնորհակալ եմ ձեզ, միշտ հանդիպում։